Var mısınız? 18. Canım ne oldu? Gor. Gor? Ne şey var gor sen? Dersun ne mahat? Hangi tarih kanı? Dersun ne? Dersun ne? Kez mi nasıl dersin? Gele ben de gitsin nasılım dursun? Sıstakça normal çöne, don çöne. Gor da gitsin şu ki. Ukrayna için de ramazkate. Sıstakça hoş mevcut füsun çöne alım. Bizi zerrete gortneriz. Ձեր համար տվեցին, ես չգիտեի։ Հիմա խնդրում եմ, որ ինձ օգնեք, գնամ մի տեղ բարձեմ, գոնե մի քանի օր հանգստանամ, ոտներս էլ արդեն ուռենել չեմ կարող։ Նորմալ է, մի բաց։ Ինչ եմ կարում արդեն ասել ձեզ։ Չգիտեմ ինչ անեմ։ Ում դիմում եմ, ոչ մեկ օգնություն չեն տալիս։ Սենց որ շարունակվի շուտով երևի մահանամ բրծնե, բայց չէ որ ապրել եմ ուզում, չգիտեմ։ Մարդը կիլոմետրերով հեռու է գնում ինձանից, չեն նստում դաժե կողքս, գիշերները կարկում ես գալիս են։ Որտեղ ես քնում դու։ Այս նստարանների վրա, եթե ստացվում է։ Եթե չի ստացվում, չեմ քնում, որտեւ գալիս հանում են, չեն թողում։ Տենց ման եմ գալիս։ Ուրեմն չունեմ ես մի հեռախոսն այդ է։ Դնում եմ գլխիս տակ, որ չկողանան։ Որ ջան, չես ուզում աշխատես։ Ուզում եմ աշխատեմ, բայց հիմա որ գնում եմ, չեն վերցնում գործի, սանիտարական պայմաններ ա պետք, ասում են, հոտագալի վրայից ընկեղտոտ ես գնալ, հողացի մաքրվի։ Հանգստանի չես զողացի։ Հա, արդեն ահագին հաղթա։ Ինչքան ժամանակ։ Դե ամիսներ երևի։ Չես զողացի։ Մի անգամ մտել եմ, բայց բասեինն եմ լողացել, ելել եմ։ Որտեղ։ Սրա մեջ։ Ապա ծնողներն ու՞ր են գործում։ Մահացել են։ Մահացել են։ Հայաստանում։ Այո, հարազատներ։ Չունեմ ոչ մեկ։ Նա խնդրում եմ օգնեք ինձ, չգիտեմ ինչ անեմ։ Էլ ում դիմեմ, ես չգիտեմ արդեն, էլ չգիտեմ ում դիմեմ։ Ում եք դիմեմ։ Սոցիալական նախարարություն եմ դիմել, քաղաքապետարան եմ դիմել։ Ինչ են ասում։ Հլա միջև հիմա ասում են, ոչ մի բան, ոչ են տալի, ոչ են տալի, պարոն Ծառուկյանին եմ դիմել, էլի միջև հիմա պատասխան եմ սպասում, ոչ մի բան չկա, արդեն երևի ամբողջ օրը գնում եմ իրանց մոտ, ասում են չկա, որոնիք ասենք, չկա, որոնիք ասենք, ասում եմ գոնե ինձ ֆինանսավորեք մի անգամ, էլ բան պետք չի, գնամ մի տեղ վարձեմ, մի ամիս գոնե, մի քանի օր ասենք, մի հատ ուշքի գամ, ինձ կարգի բերեմ, հանգստանամ, էլ չեմ կարող ամբողջ մարմինս ճարտված։ Ինչքան ժամանակ է դուրս ես ապրում։ Երրորդ տարին է։ 3 տարի դուրս ես ապրում։ Համայրա, համայրա։ Ու երրորդ տարին անստաց սպասում եմ։ Հիմա ինչ անեմ քո համար, ախպեր, որ սրտովդ լինի։ Պետքն ավցեմ ապա։ Ապրեմ մի քանի օր հանգստանամ, գնամ սկսեմ աշխատել, ապրեմ։ Այդ 50,000 անոս տունն ես ուզում վարձես։ Բայց գոնե նորմալ է, կլողանաս, քեզ լավ կզգաս։ Հա ոչինչ։ Մեբախը չկցես, նա։ Հելի։ Բարոսին։ Դա։ Ձեր հետևորդներից այդ գիննա, ինձ մեկ-մեկ բերում ուտելի կուտնա։ Հաց կերել ես։ Այդ տունը Երևանում է։ Հա։
Որ ես քեզ տալիս եմ այդ տան բարձը, մեկ էլ պրոստին բան կառնես։ Հա։ Գնա հանգստացի։ Հա։ Մյա դու քեզ աշխատանք ճարի աշխատի, լա։ Եվա։ Ոչ նեղվես։ Մերսի։ Շատ մերսի։ Եգնացի լավ եղի։ Հաջողություն։ Հաջողություն։ Աստված ձեզ օգնի։